ինչ վիդի աշխարի մասին, տեսանյութեր, որոնք արժե տեսնել, տեղի կատվություն, որն արժե իմանալ, բարև ձեզ, եթերում վիդիո պլատֆորմն է։ Այսօրվա մեր կարճամետրաժ ֆիլմը ուրախացնելու մեծ ցանկության համար վճարված ամենամեծ գնի մասին է։ Աղջիկը իրենց ծնողների մահանալուց հետո սկսում է հոգ տանել իր փոքրիկ քրոջ մասին, եւ այդ փոքրիկ կապուտաչահրաշքը ուզում է ինչ-որ լավ բան անել իր քրոջ համար, որպեսզի վերջինս ժպտա։ Փողոցով անցնելիս նա նկատում է զարդերի եւ աքսեսուարների խանութ եւ որոշում է մտնել այնտեղ։ Из бирюзы. Это для моей сестры. Вы можете красиво завернуть их? А у тебя денежка есть? Вот этого хватит? Знаете, я хочу сделать подарок для своей старшей сестры. С тех пор, как умерла наша мама, сестра о нас заботится, помогает. И мне так хочется подарить ей что-то красивое, чтобы она улыбнулась. Это все, что у меня есть. Держи. Только неси аккуратнее. Здравствуйте. Эти бусы были здесь куплены? Mm-hmm. Сколько они стоили? Ну, любое изделие в моем магазине – это договор между мной и клиентом. Но у моей сестры было только несколько монет. Это же бусы из настоящей бирюзы. Это нам не по карману. Она заплатила самую высокую цену. Больше, чем мог заплатить любой взрослый. Она отдала все, что имела. Она хотела, чтобы вы улыбнулись. Ամերիկյան Tesla ընկերությունը ցուցադրել է նորացված ավտոպիլոտ համակարգի աշխատանքը։ Համապատասխան տեսանյութը հարաբերակվել է ընկերության YouTube-յան պաշտոնական ալիքում։ Տեսանյութում երևում է, թե ինչպես է վարորդը մուտքային տվյալ ներմուտքագրում կառավարման վահանակին ամրացված համակարգչում։ Ավտոմեքենան ինքնուրույն հաղթահարել է ողջ ճանապարհը, կանգ առնելով լուսացույցների տակ, շրջանցելով ճանապարհային երթևեկության մյուս մասնակիցներին, բարձրանալով էստակադայի վրա։ Այս ողջ ընթացքում վարորդական աթոռին մարդ է նստած եղել, սակայն ոչ մի անգամ չի դիպչել ղեկին։ Ընկերությունից պնդում են, որ ավտոպիլոտ համակարգին նոր տարբերակն ունակ է տեղաշարժվել քաղաքի փողոցներով, տարբերակելով ճանապարհային տրանսպորտային պատահարները, գծանշումները, լուսացույցները, նշանները, կենթանիներին, աղբը և այլ օտար մարմիներ, ինչպես նաև արձագանքել ճանապարհին ստեղծված արտակարգ իրավիճակներին։ Ընկերությունը մտադիր է այս համակարգով զինել բոլոր ավտոմեքենաները։ Լավ կլինի, չէ՞։ Քրիստոֆեր Նոլանի ֆանտաստիկ թրիլերը հիմնված է գիտակցված երազների գաղափարի վրա։ Պրոֆեսիոնալ արտիստները օգտագործում են հատուկ քնարքներ չափազանց կարևոր տեղեկություններ ձեռք բերելու համար։ Ֆիլմում մեծ նշանակություն է կրում այն տեխնոլոգիան, որ թույլ է տալիս մի քանի մարդկանց մտնել նույն երազի մեջ։
Նոլանը ֆիլմի համար գրել է 80 ջանոց սցենար, իդեպ նա սցենարի վրա աշխատել է մոտ 10 տարի։ Օտար մարդկանց երազներ ներթափանցելը, կարդալ նրանց մտքերը և նրանց գիտելիքներին տիրապետելը Նոլանին բերեց, իսկ ինչ կլինի, եթե ոմն մեկը ցանկանա օգտագործել այդ հնարքը սեփական նպատակների համար հարցին։ Դիկաբրիոն համաձայնվեց մասնակցել ֆիլմում այն պայմանով, որ սցենարում պետք է ավելի մանրամասնվի հերոսի գերրիսկային քայլի գնալու շարժառիթը։ 2001 թվականին Նոլանը եկավ այն եզրահանգման, որ այսպիսի սյուժեի էկրանավորումը չի կարող կայանալ փոքր բյուջեի պայմաններում, իսկ բլոկբասթերներ նկարահանելու փորձը Նոլանը այդ ժամանակ դեռ չուներ։ Հետագայում, երբ հասունացավ այդ պահը, առաջին հերթին նա մշակեց սցենարը, որը կինոընկերությունը հաստատեց և նրանից գնեց 2009 թվականի փետրվարին։ Կինոքննադատների կողմից ֆիլմն արժանացավ դրական գնահատականների։ Պրեմիերայի առաջին շաբաթվանից սկսած, «Սկիզբը» երկար ժամանակ 250 լավագույն ֆիլմերի ցանկում զբաղեցնում էր 4-րդ հորիզոնականը։ Кое-что ты должен знать обо мне. Я специализируюсь на особом виде охраны. Подсознательная охрана. Вы говорите о снах. У мистера Коба деловое предложение, которое надо бы обсудить. Работу предлагаете? Не совсем. Мы создали мир снов. Помещаем объект в сон, и он наполняет его секретами. А потом приходите вы и крадете. Ну, честно говоря, это не совсем законно. Это называется начало. Я готов. Думаю, я нашел путь домой. Это работа. Вот как я попаду туда. Сны реальны, когда мы в них. Но просыпаясь, понимаешь, произошло что-то странное. Ты отвечал за это! Мы были не готовы! Сон сокращается. Я все контролирую. Ненавижу, когда ты без контроля. Քրիստոֆեր Նոլանի ֆանտաստիկ թրիլլերը դիտելու հնարավորություն կունենաք հենց այսօր Արցախի հանրային եթերում ժամը 21:15-ին։ Հաջողություն։